Գանկ անգեի մարգարեությանը անգե երկրորդ գլուխ ընթերցենք դարեի երկրորդ տարվա 9-րդ ամսի 24-ին ጢրոջ խոսքը հեղավ անգե մարկարային ասելով այսպես է ասում զորքերի Տերը հիմա քահանաներից օրենքի վերաբերյալ ուսուցում քնտրիր ասելով եթե մի մարդ سەرបացված մի ստանի իր հանդերցի կղանցկում եւ կղանցկով դիպչի հացի կամ ապուրի գինու կամ յուղի կամ որևէ կերակուրի մի թե դրանք սուրբ դառնան քահանաները պատասխանեցին եւ ասացին ոչ եւ անգեն ասեց եւ եթե ամեն բաներին դիպչեր նա որ անմաքուրեր դիպչելով դիակի դրանք անմաքուր կլինեին եւ քահանաները պատասխանեցին եւ ասեցին անմաքուր կլինեին եւ անգեն պատասխանեց ու ասեց նույնպես այս ժողովուրդը եւ այսպես է այս ազգն իմ առաջ ասում ե եւ այսպես են նրանց ձերքի բոլոր գործերը ինչ որ մատուցեն այնտեղ անմաքուր է Ուրեմն ուշադրություն դարձրեք այս օրից դեպի հետ, երբ դեր քարը կարի վրա չեր դրված ծիրոշ տաճարում, երբ կարծում եեք որ 20 պարկծորեն կհավաքեիք, բայց հավաքում եեք 10-ը, երբ կարծում եեք որ մի այգուց 50 փուրագինի կստանայիք, բայց ստանում եեք 20-ը, եւ ես ձեզ Եթե ձեր ձերքի բոլոր գործերին հարվածեցի խորշակով, դալկությամբ եւ կարկուտով, սակայն դուք դեպի ինձ չդարձաք, ասում ե տերը, իմա ձեր աշադրությունը դարձրեք այսօրից եւ 9-որտամսի 24-որդ 24-որդ օրից առաջ, այսինքն այն օրից, երբ ጢրոջ ծաճարի հիմքը դրվեց, աշադրություն դարձրեք, մի թե սեր մդեր ամբարում է եւ ворտատուն կը եթե զենին նռներին ու ձթենին բտուղ չեն տվել, այսօրից իվեր պիտի օրնեմ ձեզ։ Եվ ծիրոջ խոսքը ամսի 24-ին քրկին Եղավանգեին ասելով՝ Ուդայք առաջարիճ Զորաբաբելին ասայես՝ պիտի ցնցեմ երկինն ու երկինքն ու երկիրը եւ տակնիվեր պիտի անեմ թակავորությունների գահերը եւ պիտի կործնեմ ազգերի թակავորությունների զորությունը տակնիվեր պիտի անեմ մարտակարգն ու նրա հետյալին եւ պիտի ընկնեն ձերն իրենց հետյալները Ձեր նույնս եթե ձեզալները ամեն մեկն իր եղբոր սրով այդ օրը ասում է զորաստերը ես կվերցնեմ քեզ ով իմ ծառասաղատ ելիան զորաբաբել ասում է դերե եւ քեզ իբրև մի կնիկ կդարձնեմ որովհետեւ ես ընտրել եմ քեզ ասում է զորքերի Տերը շատ հրաշալի հատված շատ ճնորակալ եմ հարցի համար եւ սիրով կփորձեմ փոխանցել ձեզ այն ինչ ես եմ հասկանում այս հատվածից Մառաչինը Տերանգեին ասում է. «Սկզբունք գնա քահանաներին հարցրու։ Եթե Մարթը, լինելով ինքը անմաքուր, դիպչի մաքուր բանի, արդյոք կմաքրվի»։ Քանանները ասում են՝ «Ոչ»։ Մարթը անմաքուր լինելով, մաքուրին դիպչելով՝ չի սրփվում, չի մաքրվում։ Հիմա հակառակը, եթե մարտը մակուր լինի եւ դիպչի անմակուրին դառնում է արդյոք անմակուր քանաները ասում են այո դառնում է եւ Տերը ասում է այս писին այս ժողովուրդը իմ առաջ եւ այս писին է նրանց зерքի գործերը դրանք ինչ էլ ինձ մատուցեն անմակուրը եւ այս սկզբունքի մասին եմ ուզում նախ խոսել որովհետեւ աստված մեզ փոխանցում անգեի միջոցով այս սկզբունքը Աստվածաշունչն ասում է, որ բոլոր մարդիկ են մեղավոր։ Չկա այդպիսի մարդ, որ ասի, ես աստծո առաջ կատարյալ ուղիխ, ու ողի ու մաքուր կյանքով եմ ապրում։ Բայց միևնույն ժամանակ Աստված ասում է՝ դու որ պիսի ես ինձ մոտ թե բրկության համար, թե հաղորդակցության համար, լավ, եթե վերցնենք ընթանուր ֆրկվելը, հաստված ասում է առանց սրբության ոչ ոք աստծուն չի տեսնի ոչ ոք չի կարող ինձ մոտ գալ եթե ինքը սուրբ չէ լինի եւ նաեւ հաղորդակցության համար եթե դու գնում ես ստիրոջ առաջ աղոթքի կամ գնում ես շնորհքի գահի առաջ օկնություն խնդրելու քեզ քեզ քո կյանքի دشվար իրավիճակների համար իր ներկայության մեջ մտնելու համար դու պիտի մաքուր լինես հիմա Ինչպես ամառի մահկրվում շատերը մտածում են որ մենք սուրբ բանի դիպչենք կմահկրվենք որ մենք գնանք եկիղեցի որ մենք բարեգործություն անենք մեր ժամանակակից քրիստոնեական լեսբոփ մահկրvelու տարբեր կերպեր կան ուխտագնացություն սրբի անկյուն ունենանք բարեգործություն անենք աղքատներին կերակուր տանք մենք կմահկրվենք իրականում գործերով մակրվել գործերով սրբվել չլինում դու չես կարող ինչ որ բան անել որ պիսի մակրվես մակրվելու կերպը ապաշխարությունն է այսինքն դու պիտի հրաժարվես գո մեղքին հարող մտածելակերպից որ պիսի մակրվես դու չես կարող սուրբ բաներին դիպչելով մակրվես պիտի աստված քեզ մաքրի որը պիսի դու մակրել ես իսկ աստված ինչու չի մակրում բոլորին որովհետեւ հավատք է պետք աստծուց այդ ներումը ստանալու համար հവൻ ես առաքյալ է իր առաջին թղթի առաջին գլխում նկարագրում ասա ասում է եթե եթե լույսի մեջ ենք քայլում ապա մեր մեղքերը խաբարից հանում ենք, բերում ենք խոստովանության բերում ենք ասում ենք Տեր, սա ուրանում եմ քո առաջ, սա սխալ է ներիր ինձ ոչ թե ներիր ինձ խալեր եւ ես գիտեմ որ վաղը էլի եմ անելու դա ոչ ներիր ինձ ես զղջում եմ որ այսպես եմ արել եւ ամեն ջանք անելու եմ որ չանեմ դա ես փոխում եմ իմ մտածելակերպը եւ նման մարդկանց ճշտամունքը արդեն հաճույքն ընդունելի է եւ հենց երկրորդ գլխի սկզբում առաջին հովանու երկրորդ գլխի սկզբում Հովանես Սարաքյալն ասում է, եթե այսpիսի մտեցում ունես դու Աստծուն, եթե դրանից հետո անգամ ընկնես մեղքի մեջ, Քրիստոս խավություն է քո մեղքերի համար։ Ես սա գրում եմ, որ մեղք չգործեք, այդպես էլ ասում է։ Բայց եթե գործեք էլ, եթե այս ամբողջ ուժով դու ոզում ես ամբողջ եւտիամ բուզում ես, որ դու մաքուր կյանք ապրես, բայց ի՞նչ է տածվում։ Աստված ներում է դա, Աստված ուզում է քո վերաբերմունքը տեսնել։ Դուք չեք կարող մակուր բաներին դիպչելով մակրվել։ Այ երբ որ դուք մակուր եք անմակուրին դիպչեք, դուք կերթոտեք։ Եվ Տերը ասում է. Կար ժամանակ հաջորդ հատվածը 15-ից սկսած կար ժամանակ, որ դուք ճունեիք իմ ոշնությունը։ Բայց երբ որ դուք նվիրեցիք իմ գործին, այն ժամանակ դա ճարի կառուցումն էր։ Եվ մենք եթե նոր կտակարանի հետ նոր ուխտի հավատացյալների այդ զուգահեռը ենք ուզում անցկասնել, ապա մենք գիտենք, որ մեր մարմիններն են Սուրբոգու ճար։ Դեր ասում է ժամանակ կար, որ դուք չեք կարևորում իմ ներկայությունը ձեր ճարում։ Եվ իմ ողնությունը ձեզ հետ չէր, շատ աշխատում էի ու ճունեի կարծյունք։ Եվ ես զարկում եի ձեր արդյունքը։ Ես զարկում եի ձեր կյանքը։ Որբիսի ձեր կյանքում նեղություններ կան, ոչ թե որ չեմ սիրում ձեզ, ոչ թե որ ես հաճույքեմ ստանում ձեր տարապանքից, ոչ, որ դուք արտնանակ, որ դուք ինչ փնտրեք, որովհետև այլ ճանապարհ չկար ձեզ արտնացնելու, բացի զարկելը։ Եվ երբ որ դուք սկսեցի կարևորել Իմ ներկայությունը ձեր տաճարի մեջ, երբ որ դուք սկսեցի կառուցել այս տաճարը, այդ օրից սկսած փոխվեց ձեր կյանքը։ Իմ օրնությունը արդեն ձեզ հետ էր։ Եվ այս ամբողջ ընթացքը առաջնորդում էր Զորաբաբելը։ Սաղաթելի ղուրթի, սաղաթելյան զո, Զորաբաբելը։ Եվ ասում է որ ահաքես դու իմ цаրան ես եւ քեզ մի կնիք եմ դարձնում որովհետեւ ես ընտրել եմ քեզ աստված հավանում է այդպիսի մարդկանց ովքեր ոչ միայն իրենք են կարևորում աստծուն երկրպագելը այլ նաեւ մյուսներին են առաջնորդում այդ գործի մեջ եւ հրաշալի խոստումներով եւ նաեւ ճշմարտություններով լի հատված է on game արկարության երկրորդ գլխի այս վերջին հատվածը 10-ից 23 հատվածը եւ մենք պիտի դասեր քաղենք Աստվածաշնչից մենք պիտի կարևորեն տաճարը տաճարը դա մեր մարմինն է Աստված բնակվում է մեր մեջ դե արտակին մաքրություն էս տաճարի Ու մանք մտածում են որ սա իրանց մարմինն է երբ կուզեն մակր կը պահեն երբ կուզեն թող կեղտոտ մնա այդպես չի դու պիտի արտաքին մակրությանը ուշադրություն դարձնես սա տiroj تاջարն է բայց արտաքին մակրությունից առավել դու պիտի ներքին մակրությանը ուշադրություն դարձնես կոմերկեր կո սը կո խալ վերաբերմունքը հենց աստծո հանդեպի vastzu ներկայության հանդեպ սխալ վերաբերմունքը աստվածաշնչում գրված է մի տրտմետրիք աստծո սուրբոգուն սուրբոգուն մի տրտմետր էկ ձեր տաճարի մեջ բնակվում է աստծո սուրբոգին երբ որ դուք քրիստոսին տեր ու փրկիչ ընդունեցիք հոգին արդեն ձեր մեջ բնակվում է մի տրտմետր էկ ինչպես ենք մենք տրտմեցնում այնտեղ գրված է ձեր វត្ត խոսքերով ձեր វត្ត վարկա գծով Ձեր սխալ պատկերացումներով Ձեր սխալ արարքներով դուք տրտմեսնում եք հոգուն։ Եվ գիտեք ոչ այնքան մեր սխալներն են տրտմեսնում որքան այդ սխալների հանդեպ մեր սխալ վերաբերմունքը։ Որտեւ բոլորն են սխալվում։ Եվ ինչպես հայրը տեսնում է որ ворթին ընդհանրեն կուզում է գա իրեն օкнаից ուզում է մի լավ բանանի ու չի ստացվում եւ ասենք թե օ, ան նորոգված պատը փչացրեց ուզում էր լավ բան աներ հայրը չի տերտնում դրանից որովհետև որթին այդ նյութականից ավելի թանկ է հայրը տերտնում է այն ժամանակ երբ որթին հակառակ է գնում իրեն իր խոսքն է առհամարում ոչ թե դե ուզում էր լավ ու չստացվեց այլ որ խոսքը առհամարեց եւ ինքը անում է այնպես Ես ինքնաջիշտ գտնում ոչ թե ինչպես իր հայրն ասի։ Ահա սա դրտմեսնում Աստծո Սուրբ օգոքո։ Եվ թե men կարևոր ենք տաճարը, տաճարը դա, դա, դա մեր մարմինն է, տաճարը ինքը իրենով կարևորելու բան չի, տաճարը կարևոր է անկանով, որքանով կարևոր է տաճարում բնակվող Եվ մենք կարևորում ենք Աստծո սուրբոքու ներկայությունը մեր կյանքում եւ այն օշնությունները, որոնք կան անգեյ մարգարեցյան երկրորդ գլխում գալու են բոլոր այն մարդկանց կյանքում, ովքեր կարևորում են Աստծո ներկայությունը իրենց տաճարներում, որ իրենց մարմինն է։ եւ իրենց կյանքը արդեն փոխակերպում են, հալմարացնում են Աստծո կամքին իրենց բնավորությունը, իրենց խոսելակերպը, իրենց երազանքները, իրենց ձգտումները, իրենց ջանքերը ամենը գնում է այն ուղությամբ, որ այն հոգին, որ բնակվում է ինձ մեջ, ուրախանա ինձ որոշումներով, ինձ երազանքներով, ինձ ձգտումներով, ինձ ամեն ինչով։ Եվ կնիք գդարցնի քեզ Աստված։ Եթե դու այսպեսիկ կյանք ապրես, քնիք, ինչպես Սագաթելյան, Զորա Բաբելին եղավ այս խոստումը, այնպես քեզ է լինելու քնիք է դառննելու քես։ Որովհետև ընտրել է քես, եւ դու ոչ միայն ողնվելու ես կոյանքում, այլ դու ողնություն ես լինելու շատ ուրիշների կյանքում, որովհետև քես տեսնելով իրենք սովորելու են ճշմարիտ երկրպագություն։ Ահա այսպեսի հրաշալի ուսուցում ես փոխանցում դերը անգեմարքարի միջոցով